Բարի երեկո բարեկամներ։ Մեր վերջին երկու թողարկումները ավելի շատ նվիրված էին մեր մշակութային, հոգևոր եւ բարոյական արժեքներին եւ իհարկե դրա համար կար հիմնավոր պատճառ։ Իմ որոշ քաղաքական բնութագրեր եւ վերլուծություններ կարող են ընկալվել որպես հայրենասիրության անհիմն եւ ծայրահեղ դրսեւորում։ Բացառելու համար պոպուլիզմը եւ մեր հայերից չափից դուրս կարևորումը նախաձեռնեցինք մի քանի մշակութային էքսկուրսներ, որ հասկանալի լինի ինչի մասին ենք խոսում։ Իսկ հիմա վերադառնում եմ քաղաքականություն եւ ինչպես խոսք էի տվել, այսօր կխոսեմ ներկա համաշխարհային քաղաքական իրավիճակի մասին, իհարկե հայկական կոնտեքստում, բայց սկզբում մեկ կարևորագույն պարզաբանում։ Ինչու Հայաստանի քարտեզի հետ միասին ցույց չեք տալիս նաեւ Արցախի քարտեզը։ Նման հարցադրումով շատերը դիմում են մեզ։ Ես իհարկե հասկանում եմ ձեզ բարեկամներ, բայց սրանք ավողջամիտ պատասխան։ Առաջինը հարցի տեսքով։ Իսկ ինչու օրինակ Արցախի եւ Հայաստանի քարտեզների հետ միասին ցույց չենք տալիս ամբողջ արևմտյան Հայաստանի քարտեզը։ Ինչու։ Եվ երկրորդը, ցույց ենք տալիս Արցախի քարտեզը, ցույց ենք տալիս այն ժամանակ, երբ դրա կարիքը կա։ Կարող ենք ցույց տալ միշտ, բայց կա վտանգ, որ մեր հարևան երկրի բողոքների պատճառով կարող են արգելափակել մեր ալիքը։ Եթե արգելափակեցին ալիքը, ով է հաղթում, մենք, թե մեր թշնամիները։ Հիմա ո՞րն է ճիշտը բարեկամներ, ցույց տալ Արցախի քարտեզը եւ վտանգի տակ դնել մեր ալիքը, արգելափակվել, թե շարունակել մեր գործունեությունը։ Կարծում եմ պատասխանն այստեղ ակնհայտ է։ Հիմա բերեմ ավելի պարզ եւ ակնհայտ օրինակ հենց Արցախի պատմությունից։ 1725-26 թվականներին լավ չեմ հիշում հիմա բարեկամներ կներեք, թուրքերը 6000 նոց զորքով մոտենում են Ղարաբաղին։ Ղարաբաղցիները երկար մտածելուց եւ իրավիճակը վերլուծելուց հետո հասկանում են, որ դիմադրությունն անիմաստ է եւ պարտությունն անխուսափելի է։ Ինչ են անում։ Թուրքերին դիմավորում են աղու հացով, դհոլ եւ զուռնայով։ Թուրքերը զարմանում են, չեն հասկանում ինչ է կատարվում։ Ղարաբաղցիները թուրքերին ասում են՝ «Տղեկ, ինչ կռիվ, ինչ պատերազմ, ինչի մասին եք խոսում, ձերն է ամեն ինչ եք ուզում, ամեն ինչ ձերն է, մենք էլ ձեր փոքր եղբայրներն ենք»։ Մեծ հյուրասիրություն են կազմակերպում, դհոլ, զուռնա, ուտել, խմել, կենացներ են ասում թուրքերին, թուրքերը զարմացած են մնում, օրն անցնում է, գալիս է գիշերը։ Բոլորին անհատական տեղավորում են քնելու եւ գիշերը հատ-հատ բոլորին ուղարկում են այն աշխարհ։ Հասկանում եք, չէ՞ բարեկամներ։ Թողնում են բարեկամներ, եթե չեմ սխալվում, ողջ մեկ հոգու, առավոտյան թարս նստացնում են էշին եւ ասում են հանձնարարում են կգնաս ձերոնց կփոխանցես, որտեղ իրենցը կասեն, թող մեր մասին չմոռանան։ Այս սա է քաղաքականությունը բարեկամներ, մարդիկ հասկանում են, որ ուժով չեն կարողանում, խելքով են մոտենում հարցին։ Իդեպ նշեմ բարեկամներ, որ սա հայտնի պատմական փաստ է, որը նկարագրված է մեր պատմության գրքերում, եւ ավելացնեմ, մեկ բան է վախենալ եւ ոչինչ չանել, մեկ այլ բան է պարզապես հասկանալ, ճիշտ գնահատել դիմացինի հնարավորությունները եւ ձեռնարկել ճիշտ քայլեր հաղթելու համար։ Սա է քաղաքականությունը եւ սա քաղաքականության վառ օրինակ է։ Հիմա ուժի եւ քաղաքականության համադրության մասին։ Ժողովրդական լեզվով ասած մեր քթի տակ հիմա տեղի են ունենում միջուկային զենքի վերաբերյալ բանակցություններ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու Իրանը Օմանում բանակցում են միմյանց հետ։ Չնայած նրան, որ թվացյալ հանգստություն է տիրում, բայց իրավիճակը շատ պայթյունավտանգ է եւ դա անմիջականորեն վերաբերվում է նաեւ մեզ։ یکی از من این نکته رو بخوام بگم Մի կապեք մեր երկրի ճակատագիրը Ամերիկայի Միացյալ Նահանգների այս բանակցությունների հետ։ Նախկինում թույլ տրված սխալը չի կարող կրկնվել։ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլլահ Խամենեի։ Ինչ որ առումով Խամենեին իրավացի է։ Արդեն հայտնի է եւ հրապարակված է այն փաստը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները Իսրայելի հետ միասին մայիսին պատրաստվում էին հարվածել Իրանի միջուկային օբյեկտներին։ Սակայն Դոնալդ Թրամփը վերջին պահին հրաժարվեց եւ սկսեց բանակցությունների գործընթացը։ Թրամփին համոզելու համար ապրիլի 7-ին Վաշինգտոն այցելեց Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն։ Սակայն ապարդյուն։ Դուք հրաժարվում եք աջակցել Իսրայելի հարձակումը Իրանի միջուկային օբյեկտների վրա։ Ինչ նկատի ունեք ասելով հարձակում։ Որ դուք մերժել եք Իրանի միջուկային օբյեկտներին հարվածելու Իսրայելի ծրագիրը։ Ես չէի ասի, որ մերժել եմ։ Ես չեմ շտապում դա անել, քանի որ կարծում եմ, որ Իրանը հնարավորություն ունի դառնալ մեծ երկիր եւ ապրել երջանիկ առանց մահից վախենալու։ Մենք չենք պատրաստվում խլել նրանց արդյունաբերությունը, մենք չենք պատրաստվում գրավել նրանց հողերը։ Մենք պարզապես ասում ենք, որ դուք միջուկային զենք չեք կարող ունենալ։
نما و نه طرف مقابل خواهد. Մենք պատրաստ ենք բանակցություններ վարել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ երկուստեք մտահոգող հարցերի շուրջ, վստահության ամրապնդման նպատակով, սակայն ուրանի հարստացման վերաբերյալ որևէ բանակցություն անընդունելի է։ Իրանի վրա ճնշումը չի աշխատի։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչի։ Երկու կողմերն էլ լավ գիտակցում են պատերազմի հետևանքների մասին, բայց համառորեն չեն զիջում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ-Իրան բանակցությունները տեղի ունեցան Օմանում Իրանի պայմաններով։ Իրանը դեռ հրաժարվում է ուղիղ բանակցություններից։ Նախ ինչ է նշանակում ոչ ուղիղ բանակցություններ։ Մի քիչ տնավարի ասեմ, որ պարզ լինի եւ հասկանալի։ Բանակցող կողմերը գնում են երրորդ երկիր, նստում են տարբեր սենյակներում կամ նույն սեղանի շուրջ եւ երրորդ երկրի ներկայացուցչի Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեպքում Օմանի օգնությամբ սկսում են փոխանակվել նամակներով։ Ուղիղ չեն երկխոսում, նամակներով են փոխանակվում, գրություններով։ Այն ինչ պետք է ասեին միմյանց, ներկայացնում են գրավոր տեսքով։ Սա էլ է քաղաքականություն։ Այսպիսով Իրանը իլուր ամբողջ աշխարհին ցույց է տալիս, որ չի վստահում Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Հիմա փորձենք հասկանալ, բարեկամներ, ինչ է կատարվում իրականում։ Մեկն ասում է ոչ մի բանակցություններ, մյուսը պատրաստվում է պատերազմի, հետո նստում են իրար հետ բանակցում են, բանակցություններից հետո ասում են, որ շատ օգտակար շփումներ էին, բայց չենք հավատում դրական արդյունքների։ Սա շատ կարևոր է հասկանալ, բարեկամներ, քանի որ ինչ տեղի է ունենում, ինչպես նշեցի, մեր քթի տակ, եւ եթե բանակցությունները մտնեն փակուղի, դրանից հետո պատերազմն է։ Հիմա փորձեմ շատ ավելի հասկանալի բացատրել։ Դոնալդ Թրամփը տնտեսական պատերազմ է հայտարարել ամբողջ աշխարհին։ Բարձրացրել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ ներկրվող ապրանքների հարկերը 10-ից մինչև 245%։ Ամբողջ աշխարհն այսօր նայում է Ամերիկայի Միացյալ Նահանգների ձեռքին, քանի որ աշխարհի ամենամեծ սպառման շուկան գտնվում է հենց Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Եթե այդ շուկան փակվում է, պարզապես փլուզվում է համաշխարհային տնտեսությունը, որն իր հերթին կապված է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների դոլարի հետ։ Սա էլ է պատերազմ, բարեկամներ, սակայն ավելի դաժան ու ծանր։ Հայաստանը այս իրավիճակում արդեն եղել է։ 1990-ական թվականներին մեզ ենթարկեցին բլոկադայի։ Ադրբեջանը եւ Թուրքիան արգելափակեցին Հայաստանը սնող բոլոր ճանապարհները։ Մենք այն ժամանակ կախված էինք Ռուսաստանից։ Ռուսաստանն էլ օգտվելով առիթից արգելափակեց Աբխազիայով եւ Վրաստանով անցնող երկաթգիծը, զրկելով մեզ սննդամթերքից եւ մեկուսացնելով արտաքին աշխարհից։ Պատերազմը հաղթեցինք, բայց տնտեսական բլոկադային չդիմացանք։ Բոլորը հիշում են ինչ էր կատարվում այդ ժամանակ։ Համատարած սով, աղքատություն, չկար ոչ գազ, ոչ էլեկտրականություն։ Պարալիզացվեցին բոլոր գործարանները։ Հայաստանի ղեկավարները չկարողացան լուծել այս հարցը եւ վերջ ի վերջո ընդունեցին Ռուսաստանի պայմանները։ Եվ այդ ժամանակվանից սկսվեց Հայաստանի անկումն ու հետընթացը։ Ինչ պայմանների մասին է խոսքը գնում, դա առանձին պատմություն է։ Այսօր այդ տնտեսական պատերազմի քաղաքականությունը, բայց արդեն համաշխարհային ծավալներով վարում է Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Դոնալդ Թրամփը այս կերպ ուզում է առաջ տանել իր գաղափարախոսությունը, եւ եթե աշխարհի մեծ խաղացողների համար այս մարտավարությունը աշխատում է, ապա Իրանի դեպքում դա չի ստացվում։ Իրանին տնտեսապես ճնշելու տարբերակ չկա։ Իրանն արդեն 40 տարուց ավել ապրում եւ զարգանում է Ամերիկայի Միացյալ Նահանգների արգելափակումների տակ։ Մնում է միայն բանակցել կամ պատերազմել։ Իսրայելին այս բանակցությունները ձեռնատու չեն։ Իսրայելը ցանկանում է մերձավոր արևելքում մնալ միակ հեգեմոնը։ Իրանը սրա հետ համաձայն չէ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ-Իրան բանակցությունները Օմանում ավարտվեցին նորից հանդիպելու պայմանով։ Բայց վերջին խոսքը Իրանինն էր։ Իրանը չի ապամոնտաժելու միջուկային ծրագրի հետ կապված ոչ մի շինություն։ Չի կասեցնելու ուրանի հարստացումը։ Չի կրճատելու հարստացված ուրանի պաշարները։ Հրթիռային ծրագրի շուրջ բանակցություններ լինել չեն կարող։ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեի։ Ապրիլի 19-ին Հռոմում Օմանի միջնորդությամբ տեղի ունեցավ Ամերիկայի Միացյալ Նահանգներ-Իրան բանակցությունների երկրորդ փուլը։ Հանդիպումն անցավ ջերմ ընկերական մթնոլորտում եւ առանց հիմնական դրույթների փոփոխության։ Հիմա բարեկամներ այս աշխարհաքաղաքական համատեքստում Հայաստանի մասին։
Ինչպես նշեցի, մեր քթի տակ տեղի են ունենում մեզ համար վտանգավոր process-ներ, բայց մենք չենք կարող ոչ մի կերպ ոչ փոխել, ոչ էլ ազդել այդ իրադարձությունների վրա, չենք կարող շատ բարձ պատճառով։ Չունենք աշխարհին առաջարկելու ոչինչ։ Ունենք շատ հանճարներ, բարեկամներ։ Ամեն մեկն իր բնագավառում, սկսած ամենահասարակ երշիկ արտադրողից մինչև աստրոֆիզիկա, քիմիական արտադրություն, բժշկություն, մշակույթ եւ այլն եւ այլն։ Բոլորը իրենց մասնագիտական ոլորտում ունեն եւ առաջ են քաշում աշխարհի համար հեղափոխական մտքեր։ Այդ մարդկանց մտքերը, աշխատությունները անտեսվում են եւ ժամանակի ընթացքում փոշիանում, որովհետեւ մենք զբաղված ենք ավելի կարևոր հարցերով, իբրև թե կարևոր հարցերով։ Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստան թե Արևմուտք, Չինաստան թե Իրան, սա էլ է շատ կարևոր, բարեկամներ, բայց կա ավելի կարևորագույն բան՝ երկրի տնտեսությունը։ Մենք մինչև հիմա, բարեկամներ, նույնիսկ չգիտենք, որ ուղղությամբ ենք շարժվում կամ շարժվելու։ Հարցը շատ պարզ եւ հասարակ է։ Տեխնոլոգիապես զարգացած երկիր պետք է դառնանք, թե պետք է համալրենք սպառող երկրների շարքերը։ Եվ երբ ինձ հարցնում են ինչ անել, այդ հարցին պատասխանում եմ հարցով։ Այն ժամանակ, երբ մենք կկողմնորոշվենք, որ ուղղությամբ ենք շարժվում, հենց այդ պահին կստանանք ինչ անել հարցի պատասխանը, բարեկամներ։ Ես անդադար խոսում եմ, բարեկամներ, մեր մտավոր պոտենցիալի մասին։ Օրինակներ եմ բերում մեր անցյալից, պատմությունից, մշակույթից, պնդում եմ, որ ուժը մտքի մեջ է։ Եվ այսօրն էլ բացառություն չէ։ Մենք մեր աչքի առջև ունենք երկու վառ օրինակ՝ Ռուսաստանը եւ Իրանը։ Երկուսն էլ շատ հզոր ռազմական պոտենցիալ ունեն եւ արդյունաբերություն, բայց չունեն տնտեսություն եւ տեխնոլոգիաներ եւ այսօր կանգնած են շատ ծանր խնդրի առջև։ Շատերը, բարեկամներ, չեն համաձայնվի ինձ հետ, բայց դա այդպես է եւ ժամանակը ցույց կտա։ Ռուսաստանը տեխնոլոգիական հզորություններով եւ տնտեսապես ընդհանրապես կախված է արևմուտքից, բայց դուրս է եկել նրանց դեմ պատերազմի եւ տրամաբանական է, չէ՞, բարեկամներ, որ դատապարտված է տնտեսական պարտության։ Ասածս ինչ է, բարեկամներ, զենքը շատ կարևոր է եւ զենք պետք է ունենալ, բայց պետք է մտածել նաեւ տնտեսության մասին։ Եթե դու կախված ես հիմնականում արտաքին արտադրողից, ապա դատապարտված ես քարշ գալ քաղաքակրթության ետնամասում, այս սա է պարտությունը։ Աշխարհի տեխնոլոգիական երկրների ցանկը շատ կարճ է։ Հիմա թվարկեմ. Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Ճապոնիա, Հնդկաստան, որոշ չափով Իսրայել եւ Գերմանիա եւ վերջ։ Այո, եւ այս երկրների շարքում չկա Չինաստանը ու երբեք չի եղել։ Չինաստանը, բարեկամներ, նորագույն տեխնոլոգիաներ արտադրող երկիր չէ։ Չինաստանը տեխնոլոգիաներ սպառող, կիրառող երկիր է։ Բայց դրա մեծ պոտենցիալը նոր տեխնոլոգիաներ արտադրելու ունենք մենք։ Եվ սրա մասին ես չեմ ասում, մենք չենք ասում հայերը, ասում են թվարկածս երկրների ներկայացուցիչները։ Եվ այս համատեքստում Թրամփին բոլորը անվանում են խելառ եւ խենթ, սակայն Թրամփը աշխարհին այլ բան է ասում։ Ասում է մեր շնորհիվ դարձել եք ապրանք արտադրող երկիր, արտադրում եւ վաճառում եք մեզ ու հիմա փորձում եք մեզ հաթաթատալ, հեսա հարկերը կբարձրացնեմ, կկտրեմ տեխնոլոգիաներից ու տեսնենք ինչ կստացվի։ Թրամփը սա է ասում, բարեկամներ։ Չեմ պաշտպանում ոչ ոքի եւ ամենակարևորը չեմ խոսում Արևմուտք Ռուսաստան ընտրության մասին, խոսում եմ միայն մեր շահերի մասին։ Ինչ անել հարցի պատասխանը կստանենք այն ժամանակ, երբ կկողմնորոշվենք, որ ուղղությամբ ենք շարժվում։ Սա այսպես։ Մեզ շատ են դիմում օգնության առաջարկով եւ հիմա այդ մարդիկ շատ են։ Հիմա հանդես են գալիս հայտարարությամբ։ Մեր YouTube-յան ալիքում, բարեկամներ, վերևի մասում, այ այստեղ կա մի հատված։ Սեղմեք եւ կտեսնեք մեր ալիքի նկարագրությունը ու դրա հետ մեկտեղ գրված է ինչպես մեզ հետ կապ հաստատել։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ցանկություն ունեն միանալ մեզ կամ օգնել մեր գործին, գրեք այս էլեկտրոնային փոստին։ Շատ կարճ նկարագրեք ձեր գործունեությունը եւ հատկապես ինչով եք պատրաստ օգնություն ցույց տալ։ Կհանդիպենք, կզրուցենք, խոսենք, քննարկենք եւ եթե գտնենք ընդհանուր եզրեր, կսկսվի մեր համագործակցությունը, որի համար շատ ուրախ կլինենք, բարեկամներ։ Եվ երկրորդը, կան մարդիկ, ովքեր ցանկանում են աջակցել մեզ ֆինանսապես եւ նման մարդկանց ցուցակը շատ ավելի մեծ է։ Նման բան ոչ արել ենք, ոչ էլ նույնիսկ պատրաստվում ենք անել, բայց հիմա հրաժարվել կամ անտեսել անտեղի ենք համարում։ Դրա համար այսօրվանից սկսած յուրաքանչյուր թողարկման մեկնաբանություններում եւ թողարկման նկարագրության մեջ այ այստեղ
Կթողնենք մեր բանկային տվյալները։ Ցանկացողները կարող են իրենց ֆինանսական աջակցությունը փոխանցել մեզ։ Սա Հայաստանում եւ Ռուսաստանում գտնվող մեր հայրենակիցների համար։ Այլ երկրներում ապրող մեր հայրենակիցները, ովքեր ցանկություն կունենալ աջակցել մեզ ֆինանսապես, խնդրում եմ նրանց գրել մեր էլեկտրոնային հասցեին, կապ հաստատել մեզ հետ եւ միասին կհասկանանք եւ կհամակարգենք այդ ճանապարհները։ Եվ ամենասկզբից բարեկամներ, անկախ ամեն ինչից, ուզում եմ հայտնել մեր ամբողջ ստեղծագործական խմբի շնորհակալությունն ու երախտագիտությունը ձեզ։ Անկախ նրանից կլինի փոխանցում թե չլինի, գումար կլինի թե չէ, օգնություն կլինի թե չէ, մենք միևնույն է շարունակելու ենք աշխատել, բայց սա մեզ ավելի շատ ոգևորում է։ Ձեր ուշադրությունը եւ ձեր գնահատականը։ Մյուս թողարկմանը բարեկամներ, խոսելու եմ Հայաստանում ներքաղաքական իրավիճակի մասին։ Երբեք չեմ ցանկացել եւ չեմ ուզել խառնվել, բայց տեղի են ունենում process-ներ, որոնց չարադառնալը հանցագործություն է։ Նաև կխոսեմ Ռուսաստան, Ամերիկա, Ֆրանսիա տեխնոլոգիապես զարգացած երկրների մասին որպես եւ դրանց կապը մեզ հետ։ Որպեսզի բաց չթողնեք բարեկամներ, բաժանորդագրվեք մեր AMCN հայկական հաղորդակցման ցանց YouTube-յան ալիքին։ Մեկնաբանեք, գրեք ձեր դիտարկումները, տարածեք, կիսվեք մեր տեսանյութերով։ Սա կլինի ձեր ամենամեծ օգնություններից մեկը։ Մինչ առաջիկա երեքշաբթի։